Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Դուք դիտում եք Լիլիթի խոհանոցը հաղորդումը եւ այսօր իմ հաղորդման ընթացքում ես ձեզ եմ ներկայացնելու շատ համեղ, արագ, առողջարար սմուդի։ Այն շատ հեշտ է պատրաստել եւ դրա համար ձեզ անհրաժեշտ ընդամենը մի քանի բաղադրիչ։ Դե իհարկե դուք կարող եք ինչ-որ բան չօգտագործել կամ ավելի միրգ օգտագործել, բայց այսօրվա համար մեզ անհրաժեշտ է սև հապալաս, blueberry անգլերեն, անհրաժեշտ է մեզ բանան, հնդկական ընկույս, նեխուր, ազնվամորի, մեղր եւ իհարկե ամենակարևոր բաղադրիչը, որը շատ կարևոր է, որպեսզի ամենալավ որակին է լինի, կեֆիր։ Ես օգտագործում եմ միայն կարուն ընկերության կեֆիրը, այն շատ համեղ է եւ էկոլոգիապես մաքուր հումքից է պատրաստված, խորհուրդ կտամ գնեք միայն կարուն ապրանքանիշի կեֆիրը եւ հաստատ չեք փոշմանի։ Դե ինչ, նաեւ մեզ անհրաժեշտ է հարիչ, որովհետեւ այդ ամենը պետք է ավելացնենք այս անմանի մեջ եւ հարենք, այնքան միջև որ կդառնա շատ հավասար զանգված։ Վերցնում ենք հապալասը, այստեղ կա գրեթե 1 բաժակ հապալաս։ Լցնում ենք այս ամանի մեջ։ Սա առաջինը։ Լցնում ենք մի քանի հատ հնդկական ընկույս։ Ես այստեղ ունեմ նեխուր, սիրելիներս, ավելացնում ենք նեխուր։ Այս պարագայում ձեզ հարկավոր է 1 հատ նեխուրի կեսը միայն, որովհետև կան մարդիկ, ովքեր նեխուրի համը առհասարակ չեն սիրում ոչինչի մեջ, եւ այստեղ ես ավելացնում եմ ընդամենը կեսը։ Ավելացնում եմ 10-ից 15 հատ ազնվամորի։ Բանան, 1 հատ բանան կօգտագործենք։ Ինձ թվում է այն մարդիկ, ովքեր սիրում են միրգ օգտագործել, հիմնականում բոլոր ըմպելիքների մեջ օգտագործում են բանան, որովհետև այն շատ համեղ համեմատություն ըմպելիքներին եւ իհարկե նաեւ քաղցրեղենի, նույնպես ինչու ոչ։ Օգտագործելու եմ կարուն ընկերության ապրանքանիշը, կեֆիրը, այստեղ սա ցածր յուղայնությամբ կեֆիր է եւ իրոք շատ համեղ է։ Ահա, կավելացնեմ կեֆիր։ Շատ չեմ ավելացնում։ Ընդամենը երևի կես բաժակը բավական է։ Գիտեք, այս սմուդին պատրաստելու ընթացքում ես չեմ ցանկանում մարդկանց ասել, թե ամեն ինչ որքան օգտագործեն, որովհետև ես ամեն անգամ պատրաստելիս բացում եմ, փորձում եմ, տեսնում եմ, եթե այն ստացվել է այնպես, ինչպես որ ես սիրում եմ, ապա հենց այդպես էլ թողնում եմ, բայց երբեմն լինում է, երբ ընտում ենք եւ հասկանում ենք, որ քաղցրը մի փոքր պակաս է, կամ օրինակ ավելի շատ ելակի կամ ազնվամորու համ ենք ցանկանում, այդ պատճառով կարող ենք բացել, ավելացնել միրգը, նորից բլենդանել, այսինքն հարել, որից հետո կարող ենք այն օգտագործել։ Չգիտես ինչու ես այս մեղրը չեմ կարողանում բացել։ Ահա, ավելացնում ենք մեղր։ Ես այսօր շաքարավազին փոխարինելու եմ մեղրով։ Քիչ է։ 2 թեյի գդալ մեղր։ Փակում ենք։ Եվ տեղադրում ենք հարիչի մեջ։ Ահա, 20-ից 30 վայրկյան հարելուց հետո այն պատրաստ է եւ ինչպես արդեն ասացի, պետք է սպասենք այնքան, մինչեւ որ այն կստացվի հավասար զանգված։ Բացում եմ եւ չմոռանամ հիշեցնել եւս, որ այստեղ այս պարագայում ես ունեի սառը, սառնարանից հանեցի կեֆիրը եւ այն դեռ սառն էր, այդ իսկ պատճառով իմ ըմպելիքը սառն է, բայց դուք միշտ կարող եք օգտագործել սառույց այս սմուդին պատրաստելու համար, սառույցը շատ լավ սառնություն եւ իհարկե թարմություն է մատուցում այս ըմպելիքին։ Ես սա հիմա կլցնեմ բաժակի մեջ։ Դե ինձ սիրելիներս, իմ այսօրվա սմուդին պատրաստ է եւ ես այստեղ օգտագործեցի 3 հատ ազնվամորի, որպեսզի այն ուղղակի գեղեցիկ տեսք ստանա։
բայց ես ցանկանում եմ ձեզ միայն լավագույնը եւ իհարկե նաեւ ցանկանում եմ որպեսզի պատրաստեք այսպիսի ըմպելիքներ եւ առողջ ապրելակերպ վարել։ Չէ՞ որ առողջությունը ամենակարևորն է եւ առողջ ծնվելն էլ հենց առաջին քայլն է։ Դուք շտապեք պատրաստել հենց այսպիսի սմուդի, որպեսզի ավելի առողջ լինեք։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք անպայման։ Ստեսություն։